Ամեն մի հարցուն իմ մեկ պատասխան։ Այս նոր Հայաստան ֆիլմը ես պատրաստեցի նրա համար, որպեսզի իրականում դուք տեղյակ լինեք, թե ինչ է մեզ համար նախապատրաստվում և ինչու է մեզ համար նախապատրաստվում այս ամենը։ Նորից չկրկնեմ, ամեն մի հարցի համար փնտրենք միայն մեկ պատասխան գտնենք և մեղավորներին գտնենք և այն ճիշտ պատասխանը, որը մեզ կտանի ճշմարիտ ուղով։ Ինչու եմ սկսում շատ տխուր, քանի որ չէի ցանկանա, որ մեր երկիրը լիներ այս վիճակում։ 4 գյուղերի հանձնման ժամանակ այդ ոստիկաններ և այլն այդ տականքներին տեսնելուց հետո նաև հասկացա, որ ինձ ուղարկված այս գաղտնի նամակում, որը պարտավոր եմ ձեզ ասել և որը դուք պարտավոր եք ամեն մեկդ հաջորդին փոխանցել այս ամեն ինչի մասին, որը իրականում մեր ճշմարտությունն է, որը իրականում մեր ճակատագիրն է, որը իրականում նա է, որ մենք աղբը չտարբերեցինք կենդանի օրգանիզմից։ Սա նոր Հայաստանի մասին և կլինի վերջին իմ ֆիլմը, և եթե փոփոխություններ կլինեն, այդ ժամանակ ես նորից այն լուրերը, որոնք կունենամ, կհայտնեմ նաև ձեզ։ Հայաստանի և հայերի հարցի լուծումը։ Աշխարհի տիրոջ մոտ 18/04/24 թվականին տեղի ունեցավ Հայաստանի և հայերի վերջնական ճակատագրի հարցի լուծումը։ Ես ավելորդ բառեր այստեղ չեմ օգտագործում, գիտեք Տերը ով է, և նորից կրկնություն չլինի այդ ամենը ասելու։ Ներկային աշխարհի Տերը Հայաստանի Հանրապետության հարցերի արտակարգ ղեկավարը, տիրոջ մոտից ՀՀԱ-ն, մեծ որդին, որ հետակայում կնշանակեմ այսպիսի տարերով, հայերի կողմից, որին ԱՄՆ-ից արքայական ինքնաթիռով բերել և հրավիրել են քննարկմանը և վերջնական լուծմանը Կիլիկիայի թագավորական ընտանիքի անդամ, որը բնակվում է հատուկ կղզում և հանդիսանում է հավասարը հավասարի տիրոջ հետ խոսքի իրավունքով, Մայքլը, Միրան, չեմ ասում մնացածը, ինչպես գիտեք, և Նահանգներում և Կանադայում կան հատուկ սկվող գաղտնի կղզիներ, որոնց մուտքը մարդկանց արգելվում է, և Տերը Կիլիկիայի թագավորության ավարտից հետո վերցրել են իրենց վրա պատասխանատվություն այդ անձնավորություններին, այնտեղ է նաև Իրանի շահի ընտանիքը, նույն կղզում է նաև Ավստրիայի թագավորի ընտանիքի անդամներից մի քանիսը, և այլն, չշարունակեմ այս մասին, և այդ քննարկման ժամանակ ոչ թե քննարկում էր, այլ փաստեր էր ներկայացվում տիրոջ և ՀՀ-ի կողմից, և միևնույն ժամանակ Մայքլը կամ պետք է պատասխաներ, կամ պետք է համաձայնվեր դրա հետ, որից հետո պետք է տրվեր մեր լինել չլինելու կամ ինչպիսի իրավիճակում լինելու հարցի լուծումը։ Դրա համար ինչի համար սա ուղարկվեց ինձ, ոչ թե այլ ազնավորության, ինչպես գիտեք նաև Խալթեցու կողմից, ԲԺՏԱՄ-ը, մեր Մինասը և մյուս գիտնականները և ինժիներատեխնիկական բարձր աշխատողները տեղափոխվեցին
Ամերիկա կոչվող մայր ցամաքի տարբեր տեղեր եւ կարելի ասել անհետացան Եվրոպայից եւ Ռուսաստանից ես մնացի այստեղ եւ մնացել է նաեւ մեր հասը Գերմանիայում եւ քանի որ պետք է հայերեն խոսվեր եւ նրանց գաղտնիությունը ապահովվեր նորից այս ֆիլմը ուղարկեցին գաղտնագիրը վերլուծելուց հետո ընդունեցի այս ծրվաչափը եւ հայտնում եմ ձեզ այս ամենի մասին Տիրոջ հարցերը Մայքլին ԼՏՊ-ի ժամանակ ոչնչացվել է Հայաստանի Հանրապետության բոլոր խոշոր ու միջին գործարանները, գիտահետազոտական ինստիտուտները, քանի նոր գործարան է կառուցվել եւ ինչու։ Այս երկու հարցեր է տվել, որին պետք է պատասխաներ Մայքլը, եթե պատասխանում էր 7 հարցի, այս երկուսից կամ 6 հարցի դրվում էր այլ ձև լուծվելու։ Ինչու նոր քանի նոր գործարան է կառուցվել եւ ինչու։ Բայց մենք բոլորս էլ գիտենք, որ ոչինչ չի կառուցվել եւ ինչու չի կառուցվել, քանի որ երկրի ղեկին, ես մեր կողմից եմ ասում, Մայքլը սրանց պատասխան է տվել, թե չէ հետագայում կիմանանք։ Գիտենք, որ ոչ մի գործարան չի կառուցվել եւ այդ ամենը ավիրվել է։ Եվ նաև շեշտենք, որ այդ բոլորը միասին, նույնիսկ մեկ գիտահետազոտական ինստիտուտի 1991 թվականի իրական արժեքը $15 միլիարդ էր, բոլորը ոչնչացրել է։ Երկրորդ, Հայաստանի Հանրապետության հանքերը շահագործել էին եւ նրանց արժեքը կազմում է 2024 թվականի տվյալներով 17.7 տրիլիոն ԱՄՆ դոլար։ Եթե 2000 թվականին արտահանվել է 1 տրիլիոն, ապա այդ 1 տրիլիոնը այժմ 3-4 տրիլիոն է, այդ հաշվարկով է կատարել, որքան է ստացել Հայաստանի Հանրապետության ամեն մի քաղաքացի այդ հանքերից։ Եվ ինչպես նշում են, նաև նվիրատրվել է Ռուսաստանի Դաշնությանը եւ դրանից փշրունքներ են ստացել են կառավարության անդամները, ոչ թե Հայաստանի Հանրապետության ամեն մի քաղաքացի։ Ինչպես նաև այստեղ մենք գիտենք, Սերժ Սարգսյանը փոխեց սահմանադրությունը եւ Հայաստանի Հանրապետության հանքերը պատկանում են կառավարությանը, ոչ թե ժողովրդին։ Իսկ աշխարհով մեկ ընդունված է եւ Տիրոջ կողմից հաստատված, որ ամեն մի երկրի 50 սանտիմետրից ներքև գտնվող հանքերի հարստությունը ամբողջ աշխարհի ամեն մի մարդու հարստությունը եւ կարող է պահանջել դա։ Իսկ Հայաստանում երկրորդ տերորն է կատարվում։ Տեսնենք Մայքլ ինչ պատասխան է տալու սրանց։ Քանի միլիոն հայ արտագաղթել Հայաստանի Հանրապետությունից եւ ինչու։ Եվ շեշտում է Տերը 24 թվականի տվյալներով 3.64 միլիոն հայ։ Այստեղ ես կրճատ եմ գրում, սա նշվում է այն մասին, եթե հեռացել է 2.5 միլիոն մարդ, ապա այնտեղ ծնվել են դրսում նաև երեխաներ եւ գումարը կազմել է այսքան։ Երբ Հայաստանի Հանրապետությունը ունի այժմ 24 թվականին 1.870.000 հայ մարդ։ Ասենք հաջորդ հարցերին, գիտեք, որքան են արտագաղթել եւ ինչու։ Որքան զենք է Հայաստանի Հանրապետությունը գնել 1991-2024 թվականներին եւ ինչ զենքեր։ Ինչպես եւ ինչ նոր տեխնիկական միջոցներով է կահավորվել սահմանային դիտակետերը։ Այստեղ մենք գիտենք, որ ոչինչ չի արվել, եթե հայերը, որոնք ինքները իրենք են գնացել դիտակետերը
սվաղել կամ մի քիչ պատրաստել, այդ ամենը այդպես է, իսկ կառավարությունները 4 ոչինչ չեն կատարել, թե ինչ պետք է պատասխանի Մայքլը, դա հարց է։ 5-րդ հարց. Հայաստանի Հանրապետությունում կա 3751 պետական և հակահայ աշխարհներ, պետական աշխատողներ և այլն, դրանց է վերաբերում, քանիսն են ենթարկվել քրեական և այլ պատասխանատվության, այստեղ նաև, որ ինչ-որ կերպ գնդակահարվել է ժողովրդի ինչ-որ մի մարդու կամ մի կազմակերպության կողմից, գիտենք, որ այստեղ էլ ոչինչ չկա։ Ինչու է Հայաստանի Հանրապետությունում 87% ավելի ցածր աստիճան աղքատությունը, 87%-ից ավելի ցածր, երբ որ մենք գիտենք, որ միայն այդ մարդիկ գումարներ են ստանում, երբ որ արտագնա աշխատանքի են գնում կամ արտասահմանից բարեկամները, ծանոթները օգնում են, ահա Հայաստանի իրավիճակը, երբ որ գները համաշխարհային գներին համարժեք են, իսկ մարդիկ ստանում են $70 համարժեքը, 50-ից $70 համարժեք թոշակներ, իսկ աշխատողները $100-$200. 7-րդ հարց. Քանի անգամ է եղել արդար ընտրություններ? Ինձ թվում է միայն այստեղ կարող է պատասխանել Մայքլը, բայց որը նույնպես տապալվել է Վազգեն Մանուկյանի ընտրությունը։ 8-րդ հարց. Ջերմուկի հանքը հրաժարվեցին մեզ տալ, որպեսի մաքուր և անվնաս աշխատեսնենք նոր տեխնոլոգիաներով, որը այս մեզ Ջերմուկի հանքերը նվիրեցին թուրքերին։ Սա նույնն է, երբ որ կապիկը նվեր է տալիս, օրինակի համար, գայլին ինչ-որ բանան, երբ որ առույցը ընտեղ կանգնած, առույցն ասում է ինստուր, սա նույն պատմությունն է։ Կարող եք նշել մի երկիր, որի ղեկավարը պարտվել և տարածքներ է հանձնել, մեկ օրվա մեջ 110,000 հայի տեղահանել և նորից ընտրվել գերագույն պաշտոն։ Սա արդեն խայտառակությունն է, որի պատասխանը ինձ թվում է Մայքլը նույնպես չունի։ 10-րդ, կարող եք ասել մի ղեկավարի, որը հայտարարում է, որ հայի գլուխ կտրած ազերին մեր բարեկամն է և մեզ զենք հարկավոր չէ։ Սա նույնպես ինձ թվում է չի գտնի պատասխան։ 11-րդ հարց, կարող եք ասել մի պետության ղեկավարի, որի բնակչությունը ծայր աստիճան աղքատության մեջ է, երկիրը բոլոր կողմերից վտանգի տակ, զորքը քիչանում է, իսկ ոստիկանների իր պաշտպան ջոկատների քանակով աշխարհում զբաղեցնում է առաջին տերը։ Այստեղ ես նախորդ ֆիլմում նշեցի և չավարտեցի նախորդ ֆիլմում այս ամենը, Պուտինի և Բայդենի զորքերը կազմում են մոտարապես 10-ից Պուտինն է, 8-ը Բայդենինը, նույնիսկ եղել է 2000-ին, մոտ հետո իջեցվել է Կաստրոին 1060 հոգի, որոնց նույնպես նա չել վստահել ոչ հոգի, և եթե դիտարկում ենք Հիտլերից սկսած ինչ-որ մի թագավոր և այլն, նույնիսկ տիրոջը, ապա այդ քանակի 32,000-անոց զորք պահել, որպիսի իրեն հսկի, և այդ զորքը հանդիսանում է այդ երկրի, ոչնչացվող երկրի զավակը, սա աշխարհում նման դեպք երբեք տեղի չի ունեցել, քանի որ իրենք էլ խոսեցին այդ մասին, ես ինչ եմ կարճ կտորներով ներկայացնում, ամբողջը կարող է թարգմանությունը, քանի որ կատարվել է հատուկ
թարգմանչական գործիքի միջոցով, որը կարող է լրիվ ներկայացնել, որպեսզի նաև պարզ չլինի, որ մենք ունենք այս նյութի մասին. Կարող եք ասել մի երկրի բնակիչների, որոնք փնթի ծաղրածույին ներկայացնում են իրենց երկրի ներկայացուցիչը, ազգի պատկերը, այսինքն այդ տականքը, Նիկոլ Չեղածը, երբ որ գնում է ինչ-որ տեղ, դա մեզ բոլորիս է ինքը ներկայացնում, դա ինքը չի ներկայանում. Եթե հայերի թվում է, որ դա Նիկոլն է, Նիկոլը Շաշե կամ ծաղրածույը, թե ինչ, դա մենք ենք, Նիկոլի տեսքով դա մենք ենք, էդի նկատի ունի, որպեսի դուք հասկանաք այս ամենը. Եվ այս հարցերից հետո Մայքլը երկար բարակ կարդալուց հետո պատասխանում է, որ ոչ մի հարցի պատասխանել չունի, բոլորը ճշմարտություն։ Նույնիսկ մի հարցի պատասխան, որ ինչու է այդպես տեղի ունեցել, չի կարողանում տալ, միայն այստեղ արդար ընտրություններ, ասել է, որ Վազգեն Մանուկյանը հաղթել է բայց զորքը, բայց սա նույնպես պատասխան չէ, քանի որ, ինչպես մենք գիտենք, Վանոն ու Վազգեն Սարգսյանը շեշտում էին, որ կգյուլենք բոլորին, բայց կառավարությունը չենք տա, այսինքն ոչ մի անգամ էլ արդար ընտրություն ոչինչ չի կատարվել Հայաստանում, Հայաստանը բռնագրաված է և մինչ օրս։ Մայքլի պատասխանները, այժմ դա տեքստի տեսքով էր Մայքլին ներկայացվել, իսկ այժմ տերը խոսում է Մայքլի հետ, և այս խոսակցության ժամանակ արդեն միայն տերն է Մայքլը և տիրոջ տղան, որը լուր է և խոսակցությունը գնում է, քանի որ նա հաջորդն է, խոսակցությունը գնում է միայն տիրոջ և Մայքլի միջև։ Մենք չենք խառնվել Հայաստանի Հանրապետության հարցերով, Մայքլն է ասում, բայց ազգը մի քանի անգամ դուրս է եկել պայքարելու, բայց պարտվել է կամ խաբվել տեր։ Իսկ ուր են հայի բարձագույն տեսակները, խելացիները, հարուստները, ազգասերները։ Չգիտեմ և լարություն, տեր։ Քանի հայ է վրեժխնդիր եղել և նույնիսկ փորձել կրակել դավաճան չինովնիկների վրա, իմ կարծիքով ոչ ոք։ Սրանք արժանապատվության, ազգի արժանապատվության, մարդու ընտանիքի անդամին ոչնչացնելու և այլի արժանապատվության և մարդը անասունից տարբերելու արժանապատվության հարցեր են, որոնց Մայքլը չի կարողանում պատասխանել։ Հաջորդ հարցերը, տեր, քանի հայ է պայքարել ընտրություններում, քանիսն է փողով ծախվել, Մայքլ, մոտ 12,000 հայ պայքարել է իրականում, իսկ ծախված չգիտեմ, տեր, միշտ ընտրություններում մասնակցել է, ակտիվ մասնակցություն է ունեցել 8-15,000 հայ, որոնք պայքարել են, ծախվել է 60-85%-ը, դրա համար նոր Հայաստանին պետք են նմանները։ Տերը հարցնում է Մայքլին, եթե 60-85%-ը վաճառվել են, պետք են նոր Հայաստանին նման տականքները։ Մայքլ, ոչ մի դեպքում, տեր։ Քանի ուժային ծառայող է հրաժարվել ազնիվ հային ծեծելուց կամ խոշտանգելուց կամ չկատարել անորեն հրամանը, չգիտեմ, տեր, ոչ մի տականք, քանի որ նրանք, ինչպես նշում եմ, նույնիսկ ձեր անդրավարտիքների կամ նասկիների գույնը կարող են ասել, տանը թե ինչ ունեք, թե ինչ եք խոսում, ինչ եք անում։ Այսօրվա տեխնոլոգիան, որ նրանք են օգտագործում և նահանգների և իրենց դեսպանատանը դրված են այդ
սարքավորումները, նրանք բոլորիդ մասին ամեն ինչ գիտեն, նույնիսկ իրենք էլ չեն սպահվում, արհեստական ուղերները այդ ամենը գրանցում են և նրանք ունեն լրիվ իմիջալոց, նաև ասեմ, որ այն ազնավորությունը, որը սկզբում նշեցի, որ ներկա էր և ներկայացեց այդ տայզերկու հարցերը Մայքլին, այդ ազնավորության մոտ աշխատել է 600 մարդ հատուկ Հայաստանի համար, 584 մարդ. Տեր, $8 միլիոն ԱՄՆ դոլարով 4 գյուղ է վաճառել արդեն ծաղարացում, Նիկոլին իմ նկատի ունի, գումարը ստացել է, բայց գյուղերը դեռ չի հասնել, աշխարում գիտես նման մի դեպք բացի Եկատերինայից, որը վաճառեց Այլյասկա, Մայքլ, ոչ. Տեր, հայերը առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ իրեն ծայրունով գծեցին նոր Հայաստանի Հանրապետության սամանները, որը միջազգային փաստաթուղթ է։ Տեսել ես մի երկրի ղեկավարի, որը ծաղրի այդ վկայականը և երկիրը վաճառի ըստ Ալմատիի Ամութալի հայտարարությամբ։ Մայքլ, ոչ, Տեր, այս ամենածանր և անվերադարձելի պայմաններում տեսել ես մի ազգի, որը իմիջալյոցնայի ազգի ճակատագրին կամ խոր քուն մտնի, Մայքլ, բայց նմանականակ ոստիկանների պատճառով կիսասոված ազգը ինչպես պայքարի, միակ դեպքը, երբ որ Մայքլը խոսում է արդեն ինչ-որ փորձել արդարանալու, Տեր, իսկ ոստիկանները ռուսներ, թուրքեր, թե ազերիներ են, ոչ, նրանք հայեր են, Տեր, երկար ուսումնասիրությունից հետո հանգել եմ մի գաղափարի, որի մասին կասեմ, բայց իմացիր, տականքը չի փոխվում, լավի, տականքին վերացնում եմ, որ առողջներին չվերացնի, իմիջալոց սա նաև շատ մեծ գիտնականներ, մեծ քաղաքական գործիչներ, մեծ իմաստուններ են օգտագործել այս ամենը։ Տեր, կարող ես բացատրել, երբ Հայաստանի Հանրապետությունը ունի 29,742 կիլոմետր, իսկ Արցախը Ադրբեջան է, ինչո՞ւ է Հայաստանի Հանրապետության ծաղարացում 110,000 ադրբեջանցի քաղաքացու ընդունել Հայաստանում, կա տրամաբանություն, չէ՞ որ եթե Հայաստանը այդքան է, ճիշտ է այստեղ ներկայացում, և այդ 110,000 հոգին ադրբեջանցի քաղաքացիներ էին, ինչ ես ընդունում ադրբեջանցի քաղաքացիներին քո երկիրը, որն է այստեղ տրամաբանությունը։ Տեր, կարող ես ասել արցախյան պատերազմը, որը վաճառված էր, ինչու 5,200 զոհ ստեղծեցին և 15,600 հաշմանդամ։ Խնդրեմ, ստացել ես մեր ճշտված հաշվետվությունը, ով ինչ է վաճառել և որքան գումարով։ Այս փաստաթուղթը դու ունենալով կարող ես ճշտել ամեն ինչ, որ հետո հայերը չասեն, թե անգլիական նավերը հայկական լեռնաշխարհ չեն բարձրանա։ Այժմ կապացուցենք, որ բարձացել են և կբարձանան։ Հիշիր, որքան զենքով ենք օգնել,
առաջին համաշխարհային պատերազմի մասին է խոսքը, Կարսի եւ այլ վայրերում անգլական զենքերը ավելի շատ էին, քան ծառերն էին, հագուստով, սննդով եւ տարել պատերազմի դաշտից հայերին։ Մայքլ, կարդացել եմ ձեր գաղտնի հաշվետվությունը եւ ստուգել նույնիսկ բանկային հաշիվները, ասելու ոչինչ չունեմ, բոլորը ճիշտ է։ Տեր, Հայաստանի Հանրապետության ղեկավարներին ոչ բոլորն են օտարերկրյա ղեկավարներից, ոչ բոլորն են օտարերկրյա լրտես, այսինքն միայն այդ 4-ինի նկատի չունի, որոնք եղել են պաշտոնների։ Տեսել ես մի երկրի ուժային, իրավական և բոլոր համակարգերը գործեն, նույնիսկ իբր ազատ մամուլը, հանուն ազգի կործանման։ Եթե մի պետության բոլոր ինստիտուտները, կառավարական ինստիտուտների մասին է խոսքը, երկիրը տանում են կործանման, ազգը քվյարկում է ծաղրացուի օգտին, իսկ դու ինձ ասում ես, փրկիր մեր երկիրը, համաձայն եմ քեզ հետ, կփրկեմ հայերի երկիրը, բայց նախ հայերից։ Երկար լռությունից հետո, քանի որ Մայքլը չէր հասկացել տիրոջ ասածը, Տերը հասկանալով այդ ամենը սեղանին դրեց մի քարտեզ։ Տեր, ահա նոր Հայաստանի քարտեզը, իսկ Կիլիկյան կստանաք սրանից 50-100 տարի հետո, երբ կունենաք գոնե 100%-ի դեպքում 70%-անոց հայեր։ Իսկ մենք կստեղծենք պայմաններ, որ հայի տեսակը կարողանա նորմալ ապրել։ Տեր, ինչպես գիտես, մայրս կատարում էր հատուկ առաքելություն և դեմ էր համաշխարհային նոր պատերազմի։ Գիտես նաև, որ հանդիպում եմ և քննարկում եմ Մուրադ Խալթեցու հետ նոր աշխարհի հարցը։ Երկար ուսումնասիրությունից հետո եկան կան եզրակացության, որ Խալթեցին ճիշտ է, քանի որ այստեղ երկար խոսեմ չեմ ասում, քանի որ Խալթեցին վերցել է հին հայ արքաների աստվածների կատարածը մինչև սրանի 4000 տարի տականքներին վերացրել են և թողել են նորմալներին, որպեսի նորմալներին տականքները չվնասեն։ Եվ պիտի ոչնչացվի երկիր մոլորակի աղբը։ Խալթեցին է համաձայնվել սրա հետ, առաջարկել, որ երկիր մոլորակի աղբը պետք է ոչնչացվի, որպեսի առողջը չվնասվի։ Ըստ Խալթեցու, առողջը միայն 3%-ը, 11%-ը կարող է բուժվել, այսինքն 14%-ից ավել մարդ չեն թողնելու, և Խալթեցին լինելով, եթե ես նրան շեշտել եմ արքայի ձարքա, նա նաև գիտեք, որ Մուրադ Խալթեցին շատ գիտնականների բոլորին հաղթելով դարձել է այսօր այն մեկը, որը բոլոր հարցերով կարող է տալ ճշգրիտ պատասխան, և այստեղ էլ Տերը գտնում է, որ Խալթեցու տված ճշգրիտ պատասխանները, թե ինչպես պետք է երկիրը կառավարել և երկիրը ինչի պետք է գնա, ոչ թե պատերազմերով, համաճարակներով ոչնչացնել և լավին և վատին, այլ պետք է վատը վերացվի, որպեսի լավը կարողանա, առողջը կարողանա գոյատևել։ Ընդունել ենք այդ որոշումը և պիտի կատարենք, իսկ քո ազգի այն մասը, որը առողջ է, կմնա մեր պաշտպանության տակ, իսկ աղբը հայոց նաև ըստ Խալթեցու անապախ պիտի վերանա։ Եվ Խալթեցին է այստեղ համաձայնվել, քանի որ Խալթեցու օգնությամբ շատ հայեր դրսից եկան, ուսումնասիրեցին և տեսան, որ Հայաստանում ոչինչ չի կարող փոխվել, քանի որ տականքները և տականքանման աննասումները ավելի շատ են, քան նորմալ մարդիկ, հանգեցին սրան, որ նախ պետք է տանուլ տալ ժամանակը, ոչնչացնել աղբը, որպիսի կարողանան փրկել առողջներին։ Այսինքն ըստ Խալթեցու, եթե մենք գարնանը ցանկանում ենք ցանել
ցորեն, որբիսի հնձենք եւ ուտենք, իսկ եթե տեսնում ենք, որ մոլախոտներ են, ապա այդ մոլախոտները պետք է վերացնենք մինչև ցորեն ցանելը, երբ որ կտեսնենք մոլախոտ չկա, թեկուս մեկ տարի սոված մնալով, որից հետո մաքուր արտուն կցանենք ցորեն։ Ահա Խալթեցու ասածը, որը նաեւ տերն է օգտագործում, ես եթե պետք է հարցեր տակ մեր տղաներին, որոնք նույնպես կտեղադրեն այս ֆիլմը, քանի որ մեզ երկար ժամանակ չի մնում, ասեմ, որ ես ոչ Մայքլին եմ տեսած, ոչ Խալթեցուն եմ տեսած, ես միայն այստեղ ճանաչում եմ մեր տղաներից մեծ մասին, որոնց հետ գործ եմ ունեցել, կապ եմ ունեցել, իմ միջալյոց ասեմ նաև այստեղ, որ մեր Հովանեսին է տերը շատ հարգում, ինչպես գիտեք, բժշկամի այն սարքի համար նա ստեղծել էր մի ուղեղ, արհեստական ուղեղ, որը աշխատում է գենետիկ ուղեղի վրա, ոչ թե տեխնիկական քիմիական էլեմենտների, այլ ինչ-որ մի կենդանու, որը նույնպես չեմ կարող ասել ուղեղի օգտագործումը որպես նրա և պրոցեսոր, և հիշողության դաշտ, որը ունի ամենամեծ հնարավորությունները կենդանիներից, նույնիսկ կզարմանակ, եթե իմանաք որն է այդ կենդանին, և աշխարհի Տերը հասկացել է, որ այս ազգը ունի նաև մեծ հնարավորություններ, այսինքն մի 8-10 հոգի փրկում են ազգին նրա համար, քանի որ մնացածը տականք կամ անողնաշարավոր են, և սա երբ պետք է ունենա իր ավարտը, և Տերը դնում է ահա այս քարտեզը, նոր երկրներ, ինչ է իրենից ներկայացնում նոր երկրները, որպեսզի Թուրքիան Հայաստանի հետ չունենա սահման, ես միայն գծում եմ ձևը, թե չափերը որքան է, եթե դա էլ տամ արդեն կմատնեմ մեզ, այստեղ լինում են քրդերը, որպեսզի թուրքերը կապ չունենան, և մի մաս էլ Սիրիայից և Իրաքից քրդերին է տրվում, նաև մեր Հայաստանի տարածության ահագին մաս։ Հայաստանի Հանրապետության վերին 3 մարզերը, սրանք միևնույն ժամանակ Ախալքյալակ, Բագդանովկա, Բաթում և Ախալցխա, Ղարսի մարզը միացնում է ըստ աշխարհի տիրոջ հայերին, և Սուրմալուի մի քիչ կարող է տալ, ես դա կոնկրետ չեմ ասում որքան է, իսկ կոնկրետ ասում եմ հյուսիսային այս մասը, և Վրաստանից այս 4 մասերը տալիս է Հայաստանին, և դրանով որոշում Հայաստանի հարցը, իսկ պատերազմը կսկսվի հենց այս մասում, որտեղ ծաղրածուն ցանկանում է և եսպես և եսպես տալ թուրքերին և ռուսներին, սակը ոչնչացվի, և այդ ամենը այդ 3 մարզերից ներքև ամբողջը կմիացվի, ինչպես նաև Արցախը և Ադրբեջանի ահագին մաս Իրանին 100 տարվա ժամկետով, միջալյոց դա էլ շեշտեմ, որ իմանա, իսկ այս մասում Իրանի և Հայաստանի, նոր Հայաստանի, Քրդստանի արանքում ասորիների և եզդիների համար մի փոքր 10,000 քառակուսի կիլոմետրանոց ինչ-որ մի հանրապետություն, և հայերը, քրդերը և սրանք կլինեն աշխարհի տիրոջ սկողության տակ, իսկ Իրանի հետ կընկնվի պայմանագիր, որպեսզի այդ մասը, որը տրվել է Իրանին, դա տրվում է 100 տարով, և իրանցիները նույնպես խոստացել են
Իրանի շահի ընտանիքը ոչ թե այսօրվա կառավարությունը, խոստացել են, որ այդտեղ միայն կվերանորոգեն, կստեղծեն պայմաններ, որպեսզի վերադառնալուց հետո միգուցե 100, միգուցե 200 տարի հետո էլ նորմալ հայ չկառուցվի և այդպես մնա այս իրավիճակում, ահա թե ինչ է սպասում։ Եվ այստեղ ամենակարևորը, որը արդեն միայն բանավոր եմ ասում այս մասին, սրանք բոլորը, հատկապես Երևանի այդ 1,200,000-ը ամբողջությամբ պետք է ոչնչացվի, քանի որ դրանք ծախված, ծախվող, այդ տականքը, ոստիկան, քննիչ, դատավորներ, դատախազներ և այլն, ծաղրացուներ և այլն Նիկոլի նմաններն են, դրանք հարկավոր չեն ըստ խալթեցու նաև Հայաստանին։ Դրա համար կվերացվի, նորից կառուցվի Հայաստանը։ Ըստ տիրոջ թուրքերից և ազերիներից կվերցվի նաև խոշոր գումարներ, նրանց ունեցվածքի 50-60%-ը, և հետագայում, և հենց այն պայց, եվ որ Հայաստան կկառուցվի, կտրվի հայերին։ Այստեղ դրսի հայերը նույնպես նաև ես չեն կարող գալ 5 տարվա ընթացքում, արտասահմանում պետք է ներկայացնենք փաստաթուղթ, որ այդտեղի բնակիչ ենք, ցանկանում ենք գնալ, ստուգելուց հետո 5 տարի հետո կարող է թույլ տան, կարող է ոչ, քանի որ այստեղ պետք է պատրաստեն իրական մաքուր առողջ հայերի, ոչ թե տականքների։ Եթե մենք իրականությանը նայենք, ապա մենք կտեսնենք, որ այսօր տականքների քանակը, եթե 32,000 ոստիկաններ են և այլ կառույցներ ուժային, սկսած բոլոր կառավարական օրգանները, մարզպետներ, քաղաքապետներ և այլն, այդ բոլորը, եթե մենք վերցնում ենք, ապա մենք տեսնում ենք, որ բարեկամական ազգակցական կապերով 85%-ը իրար հետ կապված են և բոլորն են մեղավոր այդտեղ, մնում են մի 15%-ը, դրա համար վերցել են Հայաստանի Հանրապետության ավելի քիչ կեղտոտված հյուսիսային այս մասերը և ամենամաքուր հայկական տեսակներին, այստեղ 3 Բագդանովկա Ախալքյալակ Ախալցխայում գտնվողներին, որին պետք է համաձայնվի նաև Վրաստանը, այստեղ նաև Վրաստանը կարող է նաև մոտ ժամանակներս ռուսները մոտ գործեն և դարձնեն հանրապետություն, և դրա համար սա անջատում են, որպիսի նաև այս ճանապարով Իրան, նոր Հայաստան, այս կողմից էլ Քրդստան, Իրաք, Իրան, որպիսի ռուսները և թուրքերը ոչ մի կապ չունենան, նաև այստեղ այս հարցն է, և հիմա նաև հաջորդ հարցը, եթե այստեղ այս մասում ղեկավարներ, ոստիկանական աշխատողներ, եթե նրանց վրա կեղտեր կներկայացվի, ապա 5, 10, 15 և 30 տարի դատվածությամբ կարող են նստել բերդերը կամ ոչնչանալ, ինչպես սրանց են ոչնչացնելու, եթե ավելի խոշոր հանցագործներ են։ Իսկ մնացածին ստուգելուց հետո նրանց կտրվի տարբեր աստիճաններ և Հայաստանում թեթև արդյունաբերությունը և էլեկտրոնիկական արդյունաբերությունը կսկսի զարգանալ, գյուղատնտեսությունը, էկոլոգիկ գյուղատնտեսությունը իրեն բոլոր հրաշքներով Հայաստանում, նաև այդ մասին է խոսքը, որը նաև կուղարկվի տերերին այս մասում ստեղծված հայկական տեսակները, իսկ նրանք, որոնք մեղավոր են, ապա անպայման պաճիկը ենթարկվեն։ Մայքլ, ինչու այսպես, տեր, այս մասում շատ իր լսեք, սա հայերի համար ամենալավ լուծումն է, իմ երկրում խելոքն է տալիս հրահանգ բոլորին, տկար խելոքներին, տականքներին և մնացածին։ Հայաստանի Հանրապետություն աղբը տականքն է խեղտում խելոքին, դրա համար մի մասը հեռացավ, մի մասը հանդուրժեց, իսկ տականքին հանդուրժողը դա ավել ազգի վերջն է,
իսկ սա, իսկ այս սրանով հայերը, իսկ սրանով ես հայերի ձեռք եմ մեկնում։ Եթե թողնեմ այսպես, ապա տականքը կոչնչացնի խելոք հային և կմնա միայն տականքը, իսկ տականքը տականքին ուտելով իրենք իրենց կվերացնեն։ Մայքլը այստեղ հարցական նորից նայում է, հետո հիշիր, կրկնում է տերը, շարունակում է տերը։ Լորդերի պալատը և պաշտպանության նախարարության միջոցով ես ձեռք եմ մեկնում, այսինքն նրանք, երբ որ ասում են, նրանց լեզվով ինքն է ասում, ես ձեռք եմ մեկնում Հայաստանի Հանրապետությունը, իսկ այդ լրտես ծաղրացում նորից կրկնում է, պիտի մնանք հապկում կամ ազերու հետ դեմարկացիա անում, իսկ այս ծաղրացույին ընտրել են, որպիսի Ռոբերտ Քոչարյանը կամ Սերժ Սարգսյանը չգան, ինչ տարբերություն գայլը, շակալը կամ պոզահարող ոչխարը։ Եվ Մայքլը նորից ասելու ոչինչ ունի, սա էլ է ճշմարտություն։ Դեր, այս ամենը համաձայնեցել եմ նաև Խալթեցու հետ և ստացել նրա հիացմունքը։ Մի կարծիր, թե սա վնաս կլինի, այս էտապը մենք անցել ենք ԱՄՆ, Կանադա, Ավստրալիայում և այլուր։ Եթե թողնենք զենք ձեռքերին, տականքներին, ապա կվերացնեն իրենք իրենց։ Ինձ թվում է հասկացաք, որ փրկության այլ ձև մենք չունենք, նրանք պետք է հարձակվեն և միանգամից վերացնեն այդ ամենը, քանի որ նաև նոր աշխարհ է կառուցվում, նաև ըստ Խալթեցու ծրագրի, որի մասին ես տեղյակ եմ և ես էլ եմ համաձայն, որ աղբը պետք է վերացվի, եթե նույնիսկ մենք էլ պետք է վերանանք, ապա նոր ծնված երեխաները, որպեսզի մեկը մյուսի հետ շփվի, լինեն մաքուր, լինեն ազնիվ, լինեն աշխատող, իսկ եթե աշխատող չի, ոչինչ չի կատարում, միայն ծեծող է, աշխարհում չկա մի կենդանական ցեղ, որտեղ նմանները գոյատևում են։ Որդուկինը, գաղտագողի լսելով այս ամենը, իր ամուսնուն կանչում է և շեշտում, որ մեր տղայի ծնվելուց հետո մի հայ աղջնակ տղայիս մի գեղեցիկ ծածկոց նվիրեց, որը ինքն էր գործել, պահանջիր հորիցը ժամանակ։ Այդ կինը, որպիսի հասկանակ ում մասին է խոսքը, քաղցկեղով հիվանդ է, որոնք ունեն երկու մեծ որդին, ունի երկու երեխա տղա և աղջիկ, ինչ-որ մի հայ աղջիկ երեխա նվիրել է նրա որդուն իր գործած ծածկոցը և կինը, քանի որ քաղցկեղի մեջ է նաև այդ երեխայի, թե իր տղայի համար այդ ծածկոցը գեղեցիկ հաճելի ծածկոց է, սիրել է այդ աղջիկ երեխայի նվիրած ծածկոց այդ աղջիկ երեխային և հիշելով այդ պահին լինելով բարիկին, պահանջել է ամուսնուց այսքանը և հաջորդ օրը, քանի որ պետք է հանդիպեին ճաշկերույթի Մայքլը և առանձին արդեն մտերիմ խոսակցություն ունենային տերը և Մայքլը, հաջորդ օրը տերը Մայքլին։ Իմ հիվանդ հարցի և հայ աղջնակի համար Հայաստանի Հանրապետությունը տալիս եմ 40 օր ժամանակ, սկսած 24/04/2024 թվականից սկսած։ Մայքլ, աստված մեծ սիրտ ունի, շնորհակալություն։ Ես մնացածի մասին այստեղ չեմ խոսում, որպեսզի սա տեղի չունենա և մենք ավելի նորմալ գնանք տիրոջ հետ համագործակցության և ինչպես տերն է շեշտում, մեր շահերը այսեն ամենաշատն են համընկնում իրար հետ և երբեք այսքան չէին համընկել իրար։
Նաև Ռուսաստանից հերացել են Իվան Իվանովիչը, մեր Խոսրովը, նախ Հունաստան, Ֆրանսիա, այժմ Շվեդիայում է, և 14 այլ անձնավորություններ, որոնք այլևս այնտեղ անելիք չունեն, և նրանց ներկայացած ձայնագրությունները նույնպես ներկայացվել է տիրոջը, թե ռուսները և թուրքերը ինչպես են ցանկացել կտրել այս ճանապարհը և որպիսի հետո ատոմային պատերազմով Չինաստան, Ռուսաստան, Պակիստան, Թուրքիա ոչնչացնեն և իրենք տիրեն աշխարհը։ Ահա այս ամենի մասին, որի մասին դուք պետք է իմանայիք, սա նախ ըստ Մայքլի, և եթե կա որևէ մի նորմալ մարդ, ըստ ինձ սա վիրավորական է, շատ վիրավորական է, բայց սա ճշմարտությունն է, վիրավորական ճշմարտությունը ավելի բարձր է, քան կեղծ գովաբանությունը, դրա համար և Տերն է ճիշտ, և Մայքլն է ճիշտ վարվել, և եկեք մենք ճիշտ վարվենք, և ես երկար մտածել եմ ցանկացած հարցի վերաբերյալ, պետք է մի քանի այդ տականք, ոստիկաններ, քաղաքապետեր և այլն, դեպուտատներ, Նիկոլի և այլն գաղտնի ոչնչացնել, որպեսզի մյուսների մեջ աուս սարսափ լինի և մյուսներն էլ հասկանան իրականում ինչ է կատարվում և դրանով նրանց միջոցով նույնիսկ լուծել նիկոլականների և պուտինականների հարցերը և փրկել։ Իսկ եթե չէ, 24-ից հաշված հաշվեք 40-որ, դուք կտեսնեք, որ նախ սակը ոչնչացնեն շեշտելով տերերը թուրքերին և ռուսներին, որ տեսեք, ձեզ չենք տալիս, հետո նաև իմացեք ամբողջ մայրաքաղաքը, որտեղ կենտրոնացված է ամենաշատ բնակչությունը և տականքները ամենից շատ էստեղ են, և էստեղ է բուծվել ամենաշատ տականքությունը, վերացնելու են, հիշեք ես կանը։ Ինչի համար ես և ինձ հրամայվեց և ինչի համար ես խոսեցի այսօր այս մասին, և ես նույնիսկ ինքս էլ չգիտեմ, ինչ կլինի ինձ հետ վաղը, բայց քանի որ սա ազգի, սա մեր հողի, էթնիկ հողի հարցն է, ապա խելքի եկեք, թե դրսի և թե ներսի հայերը, հասկացեք, որ Նիկոլի բերանով մենք ապտակել ենք ասողին, որպեսի չհասկացվի ինչ եմ ասում, իսկ այդ ծաղարացույին վերասնելը ոչ թե պահանջ է, անհապաղ պարտադրություն է, մեր պատիվը, մեր ազգի պատիվը, մեր անցավորների, մեր գերեզմանների պատիվը փրկելու համար այդ ծաղարացույին շամ առաջ պետք է հեռացնել։ Այսքանը և հիշեք, դուք ինքներդ կարող եք ձեզ փրկել, իսկ ինչ որ Տերն է առաջարկում, դա նաև ըստ ինձ լավագույնն է, բայց ըստ ձեզ փորձեք փրկել ինքներդ ձեզ։